Սա սարսափելի է, Աստծո ժողովուրդը մոլորվել է, և սա կրկնվում է նաև այսօր, 2600 տարի առաջ Երեմիան գրեց. որովհետև քո քաղաքների չափ եղան քո աստվածները, ով Հուդա, և Երուսաղեմի փողոցների չափ սեղաններ եք շինել ամոթի համար, սեղաններ, որ բահաղին խունկ ծխելու համար են, բայց կա միայն մեկ ճշմարիտ Տեր, նա ով ստեղծեց երկինքն ու երկիրը, նա ով իշխում է ողջ աշխարհի վրա, և մի օր նա կդատի բոլոր նրանց, ովքեր հեռացան Աստծուց և փափագեցին կեղծ աստվածներին։ Երանի եմ տալիս նրանց, ովքեր հավատացին, քանզի նրանք կորտնվեն Տիրոջ կողմից։ Տեսնենք հետևյալ վկայությունը։ Լսեցի, բայց չհասկացա։ Եկեք հիմա խոսենք ձեզ հասկանալի պորտուգալերենով։ Եկեք այստեղ։ Լսողական սարքերով եմ լսում։ Դուք հանեցիք դրանք։ Այո, ես հիմա դրանք չեմ կրում։ Այսպիսով շրջվեք դեպի այն կողմ, որպեսզի ինձ ավելի լավ լսեք։ Երեխաներ ունեք։ Այո, մեկ որդի։ Ինչ է նրա անունը։ Վելինգտոն։ Նա միայնակ է թե ամուսնացած։ Նա ընտրյալ ունի։ Թող Աստված առաջնորդի նրա ճանապարհը եւ պահպանի իր ընտրյալին, ու թող Աստծո խաղաղությունը առաջնորդի քո ամեն քայլը։ Աղոթենք, Տեր Աստված, այս մարդը քո բժշկության կարիքն ունի։ Թող քո զորությունը ամրապնդի նրան։ Հիսուսի անունով թող հեռանան բոլոր ցավերն ու տկարությունները նրանից։ Աստված օրհնի քեզ։ Ամեն։